Միս ենք ուտելու, նստանում է։ Ինչ տարբերություն կա տեղական ու ցեղական միջև։ Իշխան, այս աշխարհում քանի պետություն կա։ Դե մենք ենք Գերմանիան, Եվրոպա, Թուրքիան, Ամերիկան, Ֆրանսիան, հա, Ավստրիան, Հունգարիան, Չեխերը, Հնդկաստանը, մի հարված կլինի էլի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞։ Ավստրիան։ Կարևորը մենք ենք ու Ամերիկան։ Ավստրիան մահ դեր իր, մարերի գործը հեշտ է։ Մեղքս մեզ է գալիս, մեկ էլ Ամերիկային։ Մահը նրանք ու գլուխ է պահում։ Մենք մեզ համար այստեղ ոչխար ենք պահում, Քենեդին չի սպանեցին։ Ցավը կտրել է։ Ով ամենաշատն է դուռը, թող ձեռք բարձրացնի։ Այ մարդի, գլուխ մի տար, մորթելու ես մարդի։ Ախր ամբողջ օրը հոգիս կերավ է։ Ով ախորժակ չունի, ձեռք բարձրացնի։ Չէ, այդպես չի բացատրի։ Գեղարվեստական, գեղարվեստական։ Հալեպը, Հալեպը։ Հա, մի անգամ Հալեպում, Հալեպում, Հալեպ, Հալեպ։ 50 տանձիկ ծեծում եմ ինքն 50։ Ես հայհոյում էի մասին։ Ես բռնեցի այդ ցպացված շան կոկորդն ու կտրեցի ահա այսպես։ Հալեպ, Հալեպ, Հալեպ։ Հա, Հալեպ։ Հալեպը պիտի որ Լեհաստան լինի, Լոդի մոտ է, չէ՞։ Է, Հալեպն Արաբստանն է։ Է, էս կողմերի վրա։ Լե, աղջիկները սիրում են։ Դու որտեղից գիտես։ Դե որ սիրում են, ասեմ սիրում, չէ՞։ Ավանքի ցավը իրար մի տվեք։ Ավա։ Ամոթ է, այդ տղա։ Շատ բարի։ 5 ամիս կնստեմ էստեղ ու կպարզեմ, որ ոչխարները եկել են խառնում մեր քաոտի։ Դու տպել ես մորթելու։ Դու իմը չէ, տնտեսության մեջ։ Հա, դու տպել ես մորթելու, ավագը մորթել, ոտքերը բռնել ես ցավերը, պապն էլ մորթել։ Էդ քեզ չորս, էս չորսը բավական։ Մյուսները կգնան իրենց գործին, իսկ դու կգնաք աշխատանքային գաղութ։ Չէ։ Պապը մորթել է, թող շախում է, շայլ է սաքը, շայլ է սաքը, նվարել է, բաց է փոթվել է, բան վրա, ես կերել եմ, բոլորս կերել եմ, բաց կերել եմ, բաց շնորհակալություն։ Բայց խառնվել են քաոտի, դու ոտքերը բռնել ես ավագը մորթել, ոտքերը բռնել ես ցավերը, պապն էլ մորթել։ Դու ծովի հանդաստել է, բաց շնորհակալություն, ասել ես, ափում կուշ կերել է, բաց։ Մորթել է ավագը, մորթել է պապն էլ։ Զարմանալի մարդ ես, բայց յո մեջն ամենալավ մորթանող պապն է։ Դե ո՞վ պիտի մորթեր։ Քո դանակով։ Թու, ճիշտ եմ ասում, թու։ Տո, տո խելոք։ Բա քո դանակով եմ մորթել։ Ախ, դու քաղաքում ես։ Այս դանակով եմ մորթել, որտեղ քո ատրճանակը մոտը չէր։ Ինչ եմ սովորել դու տեսնել։ Հեյ, հեյ։ Իշխան, իշխան, մեծ քսի, մեծ քսի։ Այդ մարդը սպասում է, աբա։ Մարդը։ Քննիչն է։ Ա, նորմալ է։ Այդտեղ սպասեի գոնե մեկ կնկասեի կնդովացնել։ Ապրես, հետա, լավ մարդ է։ Իշխան, իշխան, լուրջ եմ ասում, այս տան համար մի կերպ ճարենք։ Չէ, դե, դե, վերցրեց ու մեռավ։ Այ դա չես տեսնում, որ սառ է, բայկամաս։ Բարով, բարով։ Ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինձ չես կանչել, ես սկի լողացողը չէի։ Այս ջուրը քչություն է անում։ Ինչ ա։ Հարցաքննում է։ Ես ես մի բան, քնում ես։ Արա չեմ քնում է, ասա, ասա։ Ասա, ասա, Հովհաննիսյան, աղա, Հովսեփի, ի՞նչն է։ Դե ջորը, ես ես։ Ի՞նչն է։ Ես ինքս եմ։ Շատ բարի բան։ Ղազի ոչխարները ես մորթեցի, կյանք։ Էդ ես գիտեմ, բայց պիտի մանրամասն։ Ինչպես մանրամասն։ Ինչպես եկան ոչխարները, ով առաջինը նկատեց, ով ասաց մորթենք, ով ասաց չմորթենք, մի խոսքով հերթականությամբ։ Մի բան, քնում ես։ Արա չեմ քնում է։ Ղազի ոչխարները ես մորթեցի, կյանք, մի նկատեցի, Դե լավ, ես հարցնում եմ, պատասխան։ Ինչ է եղել։ Ոչխար է պահում, ոչխար է պահում։ Ինչ ասում է ոչխարի մասին։ Լողացնում են այն, Մեկը պապը մորթեց, մյուսը դու։ Ալե լավ է մորթում, մորթած։ Քեզ որ կանչում են։ Ինչու չես բարեհաճում ժամանել։ Քեզ որ կանչում են։ Ինչու չես բարեհաճում ժամանել։ Ինչու կտրեցիր։ Աշխատանք որ ես եմ անում։ Քեզ որ կանչում են։ Ինչու չես բարեհաճում ժամանել։ Դե գործը վերջացնենք գալու էր։ Ձենը կտրի, քեզ շացրի։ Որը հասակին է, ո՞նց ես խոսում հետը։ Հարգող է ձևանում։ Քեզ որ կանչում են։ Ինչու չես բարեհաճում ժամանել։ Ընկեր մինիստր, քեզ սպասում են հետևից ինքնաթիռ ուղարկեի։ Գործը վերջացնելու էի ու գամ։ Ես քեզ քանի օր եմ սպասելու։ Մեծ բանի չես, թեկուզ մի երկու օր էլ սպասեի։ Ոնց քոչ անասուն։ Թող էլի, թող էլի, ասում եմ, թող էլի։ Ոչ, կերա, էլի։ Գողություն են արել, կարծում եմ բարեգործություն են արել։ Ախր դրա եղածն ինչ է։ Ախր երկու մատով կխեղդեն։ Է, պետք չէ, Պավլե։ Եկել կգնամ ճակատվում է։ Բան ուզում ասի, թող մարդավարի ասի։ Ախր ինչի համար։ Գիտի որ չեն թողնի սա կասեն։ Դրա համար էլ հայհոյում է։ Բա դա տղամարդու գործ է։ Մեղավոր է, մեղավոր է։ Բայց մեր պետությունը մեզ կրելի։ Կասի հացը փոքր է ու կրելի։ Այ ո՞նց է փոքր է, ինչու է փոքր։ Եթե պատաման մոլորված ոչխար եկել, մոլորված ես եկել, հանցակում է փոքր։ Պալե, հələ մի դու դատիշ, տեսնենք ինչ է ստացվում։ 10 տարի։ Չէ, չէ, մի։ Է, դու շատ քիչ բան ես հասկանում, դու մի խոսիր։ Ճիշտ է ասում, դու բայց ասում ես։ Է, ինչու չի հասկանում, մի ամբողջ օրը գործում ենք հետը։ Ընկերն է դրան, թա մի դու դատի։ Լավ, մի հատ սպասեք, ես եմ դատում։ Վեր կաց։ Ես եմ դատում։ Մեղադրյալը լեյտենանտ է։ Դու պարոն Դավթյանն ես, մեղադրյալ Պավլը։ Պավլե, լեյտենանտը քեզ լեզվով կուտի, թող ինձ զավենը լինեն։ Դատավորը ես եմ, ու ես եմ քեզ քննում։ Ո՞ր մյուսը։ Աբա, չէ, փոխարեն ես։ Մեղադրյալ Ավագ Հովհաննիսյան, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո, ընկեր դատավոր, մեղավոր եմ։ Ոչ։ Ոչ, քաղաքացի դատավոր։ Ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ինչու։ Գողը գործ ունե մենակ, կամ երկուսով է գործում։ Կամ եթե կազմակերպված բանդ է, 10-ով, 20-ով, 70-ով։ Եվ ես չեմ կարծում, թե դու մեր մասը մտածում եք որպես բանդ, որովհետև անհամեստություն չլինի, մինչև հիմա մենք մթերել ենք, մենք ծնեցած և աճեցած 50 000 գլուխ ոչխար։ Մենք ոչխար կերել ենք 30 անգամ, 30 մարդու տուգում, հենց որ, տաբարածով։ Գողություն կլինի, որ դուք ինձ գող եք անվանում։ Որ այդ ոչխարները շինեն հայտնի եղել միայն փողոցում։ Մեր ռաբազը ոչ մեկի չի կանգ։ Ձեր ռաբազին դուք վախեցրել եք։ Հա, միլիցիաներ պահական մեզ ռաբազի կողքի և հարցրել, կաշառել ենք թե ոչ։ Ուրեմն կաշառել եք։ Մեր տված կաշառքը մի 1000 ռուբլի տվեց, դուք նա մի 1000 ռուբլի փոխ եք հարցրել, կաշառել ենք թե ոչ։ Նա չի հաստատի, որովհետև ձեր միջև արյունածական կամ բարևոր բարեկամական կապ կա, և նա ձեր ընտանիքների խղճում է։ Այսինքն մեր ռաբազն է։ Այո, ձեր ռաբազն է, դրա համար չի հաստատի։ Մենք մեր ռաբազի ոչխարներն ենք կերել, ձերինը չենք կերել։ Դուք բռնվել եք ձեր ռաբազի ոչխարների գողության վրա։ Եթե մենք հիմա ձեզ չդատապարտենք, վաղը դուք ավելի մեծ հանցանք կգործեք։ Երևի թե չբռնվեք էլ, դրա համար հարկավոր է ձեզ հիմա մեկուսացնել։ Այո, խնդրում եմ ինձ մեկուսացնել, որովհետև բանտում 10 օր մեկ լողացնում եք, օրը երեք անգամ հաց եք տալիս, ինքը գրավի եք տալիս։ Հա, դա դատակահարության պարտք։ Դատապարտանք դատակահարության։ Ինչու՞։ Որովհետև մեր պետությունը բոլորին քիչ է վճարում, բժշկին քիչ է վճարում, հովվին քիչ է վճարում, որպեսզի այդ խնայված միջոցներով այս երկիրը դարձնի երկիր, իսկ դու գոհանում ես այդ խնայված միջոցներով։ Է, անձրև է գալիս։